Հունիսի 28-ին ժամը 23:15-ին հիվանդանոցից ոստիկանության վաղարշապատի բաժին հաղորդում էր ստացվել, որ գոտկային շրջանի և նախաբազկի կտրած ծակած վերքերով բուժօգնության է ընդունվել Արմավիրի մարզի Գայ գյուղի բնակիչ 41-ամյա մի տղամարդ։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել են, որ ժամը 22-ի սահմաններում Գայ գյուղի Երևանյան փողոցում գործող հացատան մոտ կենցաղային հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված տղամարդուն դանակահարել 25-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա ներկայացել է ոստիկանության վաղարշապատի բաժին և խոստովանել արարքը։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է, Էջմիածին քաղաքի բնակիչ 25-ամյա երիտասարդը ձերբակալվել է։ Կազմված բացատրությունները ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։